Պարոն Քոչարյան, դե հետո ելույթի հնարավորություն եք ունենալու։ Լավ, պարոն Միրզոյան, հարցը գիտեք ինչու՞մ է, եթե դուք օրինակ սկզբից ադրբեջանական հիստերիային, իսկ հետո Նիկոլ Փաշինյանի անձնական հրահանգին դուրք չտայիք եւ չխոչընդոտեիք падգամավորներն իրացնել իրենց падգամավորական լիազորությունները, եւ մենք կարող ենք այդ դեպքում նայել փաստաթղթերը, որոնց շուրջ դուք բանակցում էիք։ Կնայենք 6-րդ վերսիան, դուք ինչ եք առաջարկել, իրանք ինչ են առաջարկել, 7-րդը, 8-րդը, 9-րդը, հիմա չգիտեմ որի օրդն է, 12-րդն է, եւ ստեղ արդեն կարող ենք ասենք, տեսեք, սա մեր առաջարկն է եղել, Ադրբեջանը համաձայնվել է, սա իրանց առաջարկն է եղել, Ադրբեջանի մենք չենք համաձայնվել։ Այդ դեպքում առարկայական կլիներ մեր խոսքը, բայց դուք մեզ այդ իրավունքից զրկել եք, այսենց թղթու գրիչով նայելով, ես հասկանում եմ, որ 4-ը փոքր զիջում է, մի մեծ զիջումից քիչ է, թվաբանության մեջ չեմ մտնում։ Բայց հիմա նայենք, ասում եք մենք Ադրբեջանին ուղարկել ենք առաջարկներ սահմանադրության եւ ապաշրջափակման վերաբերյալ, Ադրբեջանը անտեսել է, դուք Ադրբեջանին ուղարկել եք այլ առաջարկներ, օրինակ սահմանազատման վերաբերյալ, դե մենք էլ 31 գյուղ ունենք գրանցված, ներողություն գրաված, պարոն Միրզոյան, ձեր հետ եմ խոսում, թե չէ՞ է։ Իսկ կարող ենք ստատիկ դիրք պահել, որ ես էլ կարողանամ պատասխանեմ, էլի։ Այդ մասով կարելի է, բայց մարմինը թողեք, էլի։ Այո, եւ շարժում ենք դեպի դժոխք, այդ ես տեսա արդեն։ Մենք արդեն հայտնվել ենք։ Հիմա պարոն, մենք պարոն Այո։ Տեսա ձեր քավանից ուրեք տարը։ Ինչևէ, այսինքն Ադրբեջանը հրահանգներ է տալիս, դուք բոլորին համաձայնվում եք, հակառակի բան չբերեցիք, եւ ինչ եք անում դուք, ասում եք սա բխում է Հայաստանի շահերից, ավելի պարզ դուք ուղղակի ժողովրդին շանտաժի եք ենթարկում։ Դուք ասում եք, եթե մենք ադրբեջանական հրահանգներին չենթարկվենք, պատերազմ կլինի։ Ձեր արածը բացահայտ շանտաժ է։ Եթե տենց եք անում, այդ դեպքում անկեղծ եղեք, ազնիվ եղեք, ասեք ժողովուրդ, պատերազմ ենք պարտվել, Ադրբեջանը սա է դրել, ստիպված ենք համաձայնվենք։ Հիմա եկել եք խաղաղություն եք ասում, ձեզ որ լսում էի, մեկ Լուկաշենկոին հիշեցի, հեսա կարդամ ինքը ինչ էր ասում, մեկ Կարլ ֆոն Կլաուզևիցին, ուզում եք Լուկաշենկոյի մասը կարդամ, որ ռուսերեն ձեր Կլաուզևիցին կարդամ, ես մեկը ասեմ, որտեղ դուք եք երևի силում, օրինակ ասում է, однако в предыдущие годы руководство Армении не шло на мирное урегулирование. Все это аккумулировалось, давилось на Никола Ваваевича и Валина. Օրինակ դուք ցիտեցիք, կրկնեցիք, չէ, դա Ալեքսանդր Գրիգորիչն է, իսկ Կլաուզևիցը ասում էր նվաճողը սիրում է խոսել խաղաղության վերաբերյալ, որպեսզի առանց դիմադրության կարողանա քո երկիրը գրավել։ Այդ խաղաղությունն է Ադրբեջանը պարտադրում, որովհետև նույն Վերսալի խաղաղության համաձայնագիրը հաղթանակ էր Ֆրանսիայի համար, պարտություն էր Գերմանիայի համար։ Այդ խաղաղության բառով մարդկանց մի փորձեք մոլորեցնել եւ մի փորձեք շանտաժի տանել։ Հիմա ձեր տարեկան զեկույցի մեջ, որը քրոնոլոգիա բացի մի պարբերությունից, ասում եք 24 թիվը վերջի 20 տարվա ամենախաղաղ եւ կայուն տարին է եղել։ Ինչ ուզել են զիջել եք։ Ինչ ուզել են զիջել եք։ Իրանք ասում են դուք գյուղեր եք գրավել, մենք ասում ենք դուք էլ 31 գյուղ են գրավել։ Դուք ասում եք դուք տվեք, մենք կտանք, իրանք ասեցին չէ, կտակ, հետո կմտածենք, էս իջել եք։ Բա որ ասեիք չէ, եկեք հայլային հետ քաշեին, կլիներ այդ խաղաղությունը։ Ես ես հարց եմ տալի ազգային ժողովում, ասում եմ, ինչի եք որոշել սահմանազատումը տալու սկսել հյուսից արևելքից, երբ հարավ արևելքում մենք ավելի շատ որևէ հայու կրկնակի համաձայնություն է պահանջում, Ադրբեջանը պահանջում այնտեղ, դուք պահանջում եք ստեղ, դուք էլ բռնեիք, շտանգին ցիրկուլը մեջտեղից դնեիք, կակրած գալիս էինք Ջերմուկի եւ ուրեմն Արցվաշենի կողմերը տեղից սկսեիք։ Մի խումբ թող գնար վերև, մի խումբ թող գնար ներքև։ Բայց դուք Չիզիջել ապաշրջափակման հարցում, ինքը չիզիջել սահմանադրության հարցում, ինքը չիզիջել սահմանազատման եւ սահմանագծման հարցում, որ հարցն է, որ Ադրբեջանը զիջել է, մի հարց, մի օրինակ,
Ալմատան մի բերեք, Ալմատան դեռ 2008 թվին Ադրբեջանն էր առաջ բրդում Ղարաբաղի հարցով։ Իդեպ Ալմատայում վարչական սահմաններ բար չկա։ Կետ անցնենք կտեսնեք որ չկա վարչական։ Այնտեղ կա լրիվ ուրիշ բան։ Համագործակցության շրջանակներում արկա։ Այո, վարչական բար չի եղել։ Բայց դրանք իրանք դեռ 2008 թվից էին ասում։ Ուզեմ հասկանամ, ի՞նչն է Ադրբեջանը զիջել։ Եվ երկրորդը մեր զիջելու կարմիր գիծը որն է, էլ ինչ եք զիջելու։ Թե էլի պետքա տանեք այդ շանտաժի, սա էլ չզիջենք պատերազմա լինելու։ Պարոն Խաչատրյան, մոլորակի վրա ինձ թվում է չկա որևէ երկիր, որը սահմանազատում է իրականացնում միայն իր պատկերացումներով, միայն իր պատկերացրած թղթերի հիման վրա իր ուզած տեղերով։ Իմ այդ հայտարարությունը պետքա դիտարկել դրա համատեքստում։ Ես չեմ կարծում, որ տենց պետքա, չնայած ձեր հետ երևի պետքա տենց տար բան անել, որ այլ մեկնաբանության տեղ չլինի, բայց պարոն Խաչատրյան, ակնհայտ է, որ իմ այդ հայտարարությունը այլ կերպ մեկնաբանել մի քիչ դժվար է, էլի։ Ինչ է նշանակում, նույն սահմանազատումը ձեզնից կախված չի։ Այտենց երկիր ասում եմ չկա, որը մենակով ինքը իր սահմանազատումը անում է։ Դա սահմանազատում բառի ստուգաբանությանը նույնիսկ բանով տրամաբանորեն հակասում է։ Դա սահման որ դե կա, ենթադրվում է այն սահմանից այն կողմ, մյուս կողմ։ Տարածքներ, գյուղեր նշում եք, այդ ամեն ինչ ասվել է, այդ ամեն ինչի լուծման համար, այդ նույն տարեթվին, որը դուք մատնանշում եք, ասում եք, սենց եք ասում, հետո սենց չի, հետո նենց է, այլ մոռանում եք նշել, մի հատ շատ կարևոր բան, մեխանիզմի հիմնադրում, որը այն կանոնակարգն է, որը երկու երկրների համապատասխան հանձնաժողովները փոխվարչապետերի կողմից գլխավորած ստորագրեցին, որը մեր կողմից ներպետական ընթացակարգերին համաձայն վավերացվեց մեր կողմից ազգային ժողովում։ Ուրեմն այդտեղ ստեղծվել է բավարար մեխանիզմ նորմալ շարունակելու սահմանազատումը։ Ձեր պատկերացումները թույլ տամ ինձ նկատել, պարոն Խաչատրյան, որ մի քիչ չեն համապատասխանում ոչ ներկա իրողություններին, ոչ ընդհանրապես ես նույնիսկ ավելի կընդհանրացնեի դիտարկումս, ոչ 21-րդ դարի։ Երևի միջնադարում ինչ-որ արշավանքների ժամանակ այդպես են կնքվել համաձայնագրերը կամ սահմանազատվել սահմանները կամ ինչ, նենց ոնց որ դուք հիմա պատկերացնում եք, որ Հայաստանը պետքա իրան պահի, դա հնարավոր չի եւ ճիշտ չի։ Կրկին ուզում ասել, հաշվի առնելով եւ ընդունելով բազմաթիվ խնդիրներ, հռետորաբանություն, պահանջներ եւ այլ, որոնք առկա են, դրանց գոյությունը ոչ մեկ չի շղթում։ Ոչ մեկ չի ասում, որ երկու կողմից կա լիակատար փոխըմբռնում, մնում է առաջիկա, չգիտեմ, շաբաթ օրը միտեղ նստել, սաղ հարցերը միանգամից լուծել ստորագրել։ Արձագանք։ Սիլայնակիցներ, հավանաբար նկատեցիք, որ պարոն Միրզոյանը դիվանագիտորեն խուսափեց գոնե մի օրինակ բերել, որ մենք Ադրբեջանին սա ենք պահանջել, ադրբեջանցիք հրաժարվել են։ Հիմա սահմանազատման մասին խոսում եք, իհարկե սարերը պետքա գետերից, սարերը պետքա դաշտերից բարձր լինեն, իհարկե պետքա բարձր լինեն։ Բնականաբար սահմանազատում երկուսի համաձայնություն է պետք։ Մեր շահերից բխում էր ներքևից սկսել, Իրան շահերից բխումը վերևից սկսել։ Դուք ասում եք ընդեղից ենք սկսել, որտեղ իրանք չեն համաձայնվել։ Ում։ Չէ, ով ասաց իրանք էս վերևի մասն ասում են, էս մեր տարածքներն ա կտակ, հետո դա կձգվի, մինչև Քրիստոսի երկրորդ գալուստը, եթե գա։ Այդ է խնդիրը։ Դուք մի պահանջ ասեք, մի զիջում, որ իրանք այլ են, տեսեք իրանց պահանջների մենյու 2020 թվականի նոյեմբերի 10-ի կեսգիշերից սկսած, մինչև այսօր ինչքան է ավելացել։ Տեսեք մեր զիջումների մենյուն ինչքան է ավելացել։ Այդ է ամբողջ խնդիրը։ Իսկ միջնադարի մասին, չէ, պարոն Միրզոյան, մի քիչ հետ գնացեք։ Երբ գալերը Հռոմը գրավեցին, եւ պայմանավորվեցին Հռոմն ինչքան փրկագին պետքա տար։ Հետո գալերի առաջնորդն իր թուրը շպրտեց կշերքին, ասեց այսքան է ոսկի պետքա տաս։ Գալերն են եղել։
Գալերն են եղել։ Եվ հռոմեացի կա եւ ասին վայ պարտվածին։ Հիմա դուք էդ եք ասում, դուք հիմա ժողովրդին շանտաժի եք ենթարկում։ Դուք ասում եք պարտվել եք, ուզենք չուզենք դա պետք է անենք, այլապես կլինի պատերազմ։ Բայց Ադրբեջանը չի էլ ասում պատերազմ չի լինելու։ Հեչ պատահական չի, որ ինքը ասել է վերադարձեք պատերազմի, հանձնեք պատերազմի հանցագործներին։ Դա օրինակ ինքն էս պատահական չի ասել։ Պատահական չի, որ իրանք Միջանցքի հարց են բարձրացնում, դուք ինչ եք ասում, ասում եք Հայաստանի դիրքորոշումը հետևյալն է, անխոչնդոտ պետքա, չէ, ինչ-որ գեղեցիկ բառ ասեցիք, նվազ, ստուգվող, ինչ-որ թեթև ռեժիմով պետքա անցնի, բա Ադրբեջանի պահանջը ինչ է, այսքան դնում են, չէ, այդ պահանջները, 350,000 հոգու մասին դնում են, չէ, իչքան կարելի է զիջել, ժողովրդին շանտաժի ենթարկելով, որ էս էլ չզիջեմ, էս էլ չզիջեմ, այն էլ չզիջեմ, կարող է կռիվ լինի։ Շնորհակալություն։ Երկուսն է, որ զիջումը չի լինի, էլի որ բտնելուց բարևել են։ Ոնց որ դուք ասեցիք, Վեցիկ չեմ կարծում թե հեգնելու կարիքը կա, պարոն Խաչատրյան։ Հիմա ասեմ, հիմա ես ասեմ, չէ, այդքան։ Չէ, դե հիմա չես համեմատի բաներ։ Նայեք, այ որ տեսկապած ասում եք, որ նշեք ինչն է զիջել Ադրբեջան, նշեք ինչն է զիջել Ադրբեջան։ Հեսա ես էլ մի բան կասեմ, հեսա էլի կլինի ձեր սիրած բոլոլան։ Չի լինելու։ Ես ուրիշ բան եմ ասում։ Ձեզնից հատկապես ես շատ եմ վախում, պարոն Խաչատրյան։ Դե ես դուք այդ խառը բաների մեջ չկայիք։ Լավ։ Ես կասկածում եմ, որ դուք միշտ խառը բաների մեջ կաք։ Չէ, վստահացա այդ կրկին իմ համոզմունքների մեջ։ Առանց ձեր ասելու ես հենց մի անգամից ուզում եի հարցի մասին ասեի։ Համաձայնագիրը երկու կողմերի իրավունքներ եւ պարտավորություններ ֆիքսող, երկու կողմերի պատրաստակամություն, դիրքորոշում ֆիքսող փաստաթուղթ է, դրույթների հավաքածու է։ Օրինակ, եւ հիմնականը երկու կողմերը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը։ Որոշակի կոնկրետ ըմբռնմամբ արդեն խոսեցի 91 թվականի սահմանների մասին։ Երկու կողմերը պարտավորվում են ուժ չկիրառել, երկու կողմերը դե հիմա ձեր համար զիջում չի, ես էլ ձերպես չէի ցանկանա, եթե դա ձեր մղումը, այս ամեն ինչից եւ չթվարկվածները նաև մեկնաբանել որպես Հայաստանի կամ Ադրբեջանի պահանջ կամ զիջում երկկողմանի իրավունքների եւ պարտավորությունների մի համախումբ է դա։ Մյուսը պայմանագրի խմբագրություններին որ տեղյակ չեք։ Ես եթե հիշողությունս չի դավաճանում, այդպեսի իմ փորձ եղավ, դուք մի քանի հոգի ընտրեցիք, եկան, մարդիկ ստորագրեցին, որ բանա գախնի փաստաթղթի բաները չպիտի հանգայնացնեն կամ այլ երրորդ մարդու բան անեն, փոխանցեն, ծանոթացակ, գնացիք, դրանից հետո ինչ եղավ։ Առնվազն քաղաքական առումով աֆիլացված մարդիկ սկսեցին խոսել նրա մասին, ինչ որ այն մյուս մարդիկ կարդացել էին։ Դե բա հլային ժամանակ ու հիմա ինչ է, մենք ասում ենք համաձայնեցի բրծել ենք տեքստը, արդեն կարելի է նույնիսկ մտածել հանրայնացնելու մասին։ Չգիտեմ, կրկին, եթե իրավական բաները ցույց են տալի։ Ես մի հատ ուրիշ բան ասեմ, արտահոսքը լա ջանդամ։ Ջանդամ, հավատաս, ես մեծ ոգի եմ ձեր նկատմամբ, պարոն Խաչատրյան։ Մեկա ձեր վերջը այդտեղ է, այդ չի հարցը։ Հիմա լսեք։ Պարոն Դանիելյան, մի րոպե էլի, ախորպես ուրիշ բան ենք, ստե լուրջ խոսակցություն ա գնում։ Պարոն Խաչատրյան, էլի արտահոսքը լա ջանդամ։ Սկսեցին որպես ճշմարտություն, որպես համաձայնագրի մաս ներկայացնել բաներ, որոնք իրանց աշկով տեսել են, որ այդ համաձայնագրում չկա։ Այս ոչ մի կերպ ես չեմ կարող հասկանամ եւ ոչ մի բանով այլ բաներ կարելի է չիմանալով բացատրել։ Սա հստակ խոսում է չարական միտուման, չարամտության մասին։ Այսինքն ո՞նց կարաս դու գնաս կամ քո ընկերը, որը կարդացել է գալիս է քեզ պատմում է ինչ որ բաներ,
Դու գնաս մյուս օր օրինակ Աժամբյոնից կամ Հանրավակի ժամանակ, ասես որ այդ համաձայնագրում կա, չգիտեմ, Զանգեզուրի միջանց կային այդ համաձայնագրում չկա ընդհանրապես ոչ մի այդպիսի բան։ Հիմա ոնց մեզ հետևող հարգելի քաղաքացիները մտածեն, որ ձեր քաղաքական ուժը ազնիվ է իր մղումներում։ Ոնց հավատան ձեզ։ Հիմա նստած ենք, դուք ասում եք կա Զանգեզուրի միջանց, ես ասում եմ չկա Զանգեզուրի միջանց։ Չգիտեմ ինչ ժամկետ հետո այդ թուղթն էլ կբացվի, վերջ մարդիկ կարդան, այդ կա թե չկա։ Չէ, որ ասում ենք, որ ասում ենք դուք Արուսն էլ հետ տա, այն առումով պարոն Խաչատրյան, որ նկատի Ատեղից ես չգիտեմ, ում նկատունեք մատանի, վստահեցնում եմ ձեզ, որ իմ եւ Ջեյհուն Բայրամովի հարաբերությունը ընդհանրապես նման չեն մատի եւ մատանու հարաբերությունը, ես նույնիսկ չեմ պատկերացնում մատն ու մատանի տենց են հարաբերվում։ Okay, եթե տենց եք մտածում։ Պարոն Խաչատրյան, լավ դերով։ Բանը ինչի եմ ձեզ ասում ձեր հարցերի պատասխան, որտեղ դուք բարձրացրեցիք պայմանագրի խմբագրություններին շարունակաբար ծանոթանալու հարցը, այդ մարդիկ էլ կամ այդ միգուցե բան, չնայած չէ ոչ էլ չափազանցված մեղադրանքները վերաբերում են մարդկանց, ովքեր ում հետ դուք նույն ֆրակցիայում եք, նույն դիրքորոշումներ եք ներկայացնում։ Հիմա չեմ ասում Արթուր Խաչատրյանը։ Եվ բացեք վերջի մի երկու տարվա ձեր սաղ ելույթները, որ ով մասին է եկել հրեշտակի դեպքը, ով մի